Շաբաթ առավոտյան շտապում ենք մեր քաղաքի մոտ գտնվող փոքրիկ մի քաղաք, որտեղ էլ գտնվում է բելգիական Կրեաբել կահույքի մեծ խանութ սրահը։ Տեսնենք խոհանոցի համար կահույք կգտնենք, թե ոչ։ Սիրելի հետևորդներ, ողջույն։ Ձմեռվա բուքի սառնամանիքի եկել ենք խանութ։ Ուզում ենք խոհանոցի համար որևէ մի պահարան գնել։ Դե արդեն նախորդ տեսանյութում ասեցի, որ պիտի փոփոխություններ անենք։ Հիմա բելգիական խանութ ենք եկել, կահույքի շատ հսկա խանութ է, որը գտնվում է Տուրկուա քաղաքում։ Տեսնենք ինչեր կան, ինչ են գտնում եւ այսպես արդյոք գնումներ անում ենք, թե չէ։ Այս գլխարկս եմ դրել, որովհետեւ խանութներում դե բնականաբար ավելի տաք է լինում, չնայած շատ ցուրտ օր է, շատ ցուրտ օր է, դրա համար էլ տաք եմ հագնվել։ Դե ինչ գնանք խանութ, համ մոտիկից ցույց կտամ ինչեր կան, համ էլ ընդհանուր տեսնենք ինչ տեսականի է։ Երկար ժամանակ է այս խանութում չէինք եղել։ Մատչելի են գները եւ բացի այդ էլ կան սևուրփաթի հետ կապված զղջային ինչ որ առաջարկություններ, տեսնենք ինչ առաջարկություններ են։ Կարճ ասած, խանութների վլոգը սկսվեց։ Բավականին մեծ խանութ է, մի քանի հարկանի։ Առաջին հարկում հիմնականում խոհանոցի վերաբերյալ գույքն է, թե կահույքներ են հավաքած, իրենք հավաքում են եւ բերում են նաեւ ձեր տուն, եթե դուք ցանկանում եք, չնայած ամեն բան չեն բերում, եւ գները ձեզ ցույց կտամ, ահա այս կահույքի գինը արժեր 8490, արդեն հավաքած պատրաստ տեսքով է։ Երբեմն նայում եմ եւ ափսոսում եմ, որ մենք էլ մեծ խոհանոց չունենք, որ ինչպես ցանկանաս, այնպես էլ ձևավորես։ Մտածում եմ, որ կարելի է գազը փոխել եւ նման տարբերակով անել, պահարան լինի, պահարանի վրա նման ձևով գազ տեղադրել։ Չգիտեմ, երկմտանքի մեջ եմ, հետո պարզ կլինի։ Առայժմ մենք փնտրում ենք պահարան, որ դնենք խոհանոցում։ Տարբեր տեսակներ կան, բնականաբար ընտրելու ենք այն ինչը որ հարմար է եւ հեշտ է եւ սազալու է եւ չափերով էլ հարմար է լինելու մեր խոհանոցին։ Ինչ շատ դուր եկավ այս պահարանը եւ տարողունակ էր եւ ընդհանուր չափն էլ հարմար էր մեր խոհանոցի, բայց տեսնենք թե ուրիշ այլ տարբերակներ կան, թե ոչ։ Հիմնականում նմանատիպ եմ ցանկանում։ Դե որ պատերից կախել հնարավոր չէ, մեր պատերը ուրիշ տեսակ են եւ ուժեղ չեն, եւ նայում եմ այնպիսին, որ պատին չկարողանանք խփել, բայց մեծ լինի եւ կարողանամ տեղավորել այն ամեն ինչ, որ արդեն հիմա այս պահին դրսում է։ Դե ինչ սիրելի հետևորդներ, կարծում եմ բոլորիդ էլ կհետաքրքրի այստեղ թե գները, թե ձևերը, ահա սա էլ ինձ դուր եկավ, նմանատիպ ինչ որ բան եմ նայում, որ պատրաստի լինի եւ վերև եւ ներքև ունենա, բայց նրա հետ որ համեմատում եմ, այստեղ ավելի փոքր է չափերով, գինն էլ մատչելի է, ավելի քան այն մյուս տեսակը, բայց հարմար է, այս վերևի մասում կարելի է ամեն ինչ դնել։ Բարձրացանք երկրորդ հարկ, որտեղ հյուրասենյակի համար է նախատեսված կահույքը, այստեղից մենք հյուրասենյակի կահույքն ենք գնել, վերջին ժամանակներն էլ գնեցինք նաև բազմոցը։ Եվ ուզում եմ այստեղ էլ նայել, փնտրել մեր կահույքի նման ինչ որ մի պահարան, որ կսազի եւ որտեղ որ կարելի է թե գրքեր, թե արձաններ եւ թե էլի շատ բաներ ունեմ, որ պիտի տեղավորեմ։ Բայց անտարբեր չեմ անցնում եւ առաջ եմ գնում, դուք էլ նայեք, տեսեք, թե հիմա ինչ կահույք է մոդա Եվրոպայում։ Դե երևի հատկապես Բելգիայում, քանի որ բելգիական կահույք է եւ իրենք են ներկայացնում իրենց տեսականին։ Եթե ձեզ անծանոթ է, կարող եք շտապել, Տուրկուա քաղաքում է գտնվում, բավականին մատչելի է մյուս կահույքի խանութների գների հետ համեմատած։
Այստեղ շատ հետաքրքիր սովորություն կա, երբ դու արդեն գործարք ես կնքում, որևէ բան ես գնել, քեզ հրավիրում են սրճարան եւ սուրճ են հյուրասիրում կամ թեյ, որը չկա որևէ այլ խանութ սրահներում։ Եվ կա նաև լուսամփոփների բաժին նույնպես, որտեղ մեր գնած լամպերի նմանօրինակը կար մեծ սրահների համար։ Ահա տեսեք ինչեր կան, սիրելիներս։ Սեղանի համար սա վերցրեցի, տանը կդնեմ, կտեսնեք ինչ նախշեր ունի։ Հիմա սպասում եմ Կարենը գա եւ գնանք արդեն մեր գնաց կահույքը վերցնելու։ Պահեստը գտնվում է ուրիշ տեղ։ Շատ հեռու չի գտնվում, պարզապես մենք մի լավ պտույտ արեցինք, որպեսզի չխախտենք երթևեկության կանոնները եւ այստեղից թեքվելու ենք դեպի աջ։ Ընդամենը 5-7 րոպե է տևում, մինչև հասնում ենք այս պահեստը։ Լավ էր բացել, ես էլ նկարեցի։ Դուռը փակ է, իրենք բացում են եւ քո պատվերը հանձնում են քեզ։ Արդեն եկանք Carrefour մարքետ մտանք, մի քանի գնումներ ունեինք եւ բավականին զեղչված էր ամեն ինչը։ Եթե կարիք ունեք նման գնումների, կարող եք շտապել։ Ահա, տեսնենք էլ ինչեր կան եւ առաջ շարժվենք։ Սրանք էլեկտրական տեխնիկա է, մյուս կողմում էլ հագուստներ են, աջ կողմում եւ ձախ կողմում արդեն սննդամթերքն է։ Նոր հյութաքամիչ էր, այ շատ հետաքրքիր էր։ Սուրճի մեքենա էլ եմ նայում, բայց հիմա դրա ժամանակը չէ իհարկե, չնայած դրա կարիքն էլ ունենք։ Կարճ ասած շատ գնումներ ունենք անելու, բայց առաջ անցնեմ։ Օրվա ակցիան է, էժանացված է 3 տեսակի խնձոր, հատկապես կանաչը ավելի թանկ է լինում։ Մի փոքր գնումներ արեցինք, որը կցուցադրեմ տանը։ Ժողովուրդ ջան, սառնամանիք է, ահա որ ցուրտ է։ Ես է գլխարկս հանեցի խանութ մտնելուց։ Էլի գնումներ արեցինք, չնախատեսված գնումներ, չնայած անհրաժեշտ էին։ Դե գնանք հիմա տուն եւ արդեն ինչ գնումներ արել եմ, ձեզ ցույց կտամ։ Սիրելի հետևորդներ, անցան գործի, բայց մինչ գործի անցնելը բնականաբար խանութներից տուն եկանք, ճաշեցինք, գնումներս ձեզ հիմա ցույց կտամ, թե ինչ գնումներ արեցի, ինչ էի պատրաստել այսօր ճաշի համար եւ հիմա ինչ եմ անում։ Բրնձով փլավ եմ պատրաստել, բրոկոլի եմ խաշել, ես այդպես եմ ուտելու եւ ձուկ, իսկ Կարենի համար հատուկ տապակել եմ ձվածեղով։ Սա էլ մեր նոր խոհանոցի սեղանի ծածկոցը, խոհանոցային իրերի նկարով, շատ հարմար է, գինը 1 մետր արժեր 4 եվրո։ Ահա եւ իմ գնումները, ինչ եմ գնել։ Արևածաղիկի ձետ, կիտրոն, խնձորներ, շոկոլադե կրեմ, այս մամանը շատ լավ որակի է, կարակ, գնել եմ նաև խոզի միս, հիմա ձեզ գինը ցույց տամ, խոզի միսը այստեղ բավականին մատչելի է, կարմիր սող, որը շատ հարմար է աղցանների համար եւ կծու չէ, խոհանոցային թուղթ եւ օճառ բնականաբար նաև ծաղկա կաղամբ։ Եթե ձայնը գալիս է մեր կաթսայի, ներող կլինեք, այս պահին միացել է։ Ես հիմա ուզում եմ ծաղկա կաղամբը մասնատել եւ սառը ջրի մեջ դնել, վաղը որոշել եմ թթու դնել։ Եթե այսօր հասցրեցի, այսօր կսկսեմ հավաքել երեկոյան, չնայած հիմա էլ է երեկո արդեն մութ է, տեսնում եք։ Եվ այսպես սիրելիներս միասին գործ կանենք եւ կզրուցենք։ Ասեցի չէ, որ խոհանոցում մենք հաճախ ենք հանդիպելու, ուրեմն դա շատ լավ է, ինչ եմ արել, բայց մինչ ես նստելս ժողովուրդ ջան, նորից այդ թափածները, ոչ իրենց տեղում դրվածները, եթե հիշում եք բաղնիկում ունեինք պահարան, այս սև ապակիներով պահարանը, մտածեցինք դա տեղադրել մեր բալկոնում, այնտեղ հարմար բաներ կդնեինք վրան, բայց այդպես վրան ինչ-որ ծածկոց չճարեցինք, որ եթե անձրև լինի, անձրևի ժամանակ այդ ինչ-որ դրած է այդտեղ չթրջվեն։ Մնաց այս ընթացքում պետք եկա, որովհետև շատ բաներ պահարաններից այդպես մեր տոպրակների մեջ էի դրել, դասավորել հենց այդտեղ։
այդ պահարանը այսօր հանեցինք, տարանք, որ մեր շենքի այդ ներքևի աղբը գցենք, մեր մի լավ հարևան ունենք, դրա մասին ես տեսանյութ ունեմ, թե ինչպես այդ հարևանը ինձ իրենց տուն չթողեց։ Հիմա շատ ջերմ տեսավ, որ ջունեց, ասում է այս մի դնի այստեղ տար մեր շենքի կողքը տեղ կա, որ նման բաներ ենք դնում, կարող է ուսանողներին պետք է այսինչ սիրուն է, այսինչ լավն է, դե հա սիրունները լավն էր, բայց սևերում մի քիչ ավելի մեծոտ էր, մենք դե արդեն դրա փոխարեն սպիտակը գնեցինք բաղնիքի համար, ձեզ ցույց եմ տվել։ Էլով է ինձ նման սիրուն կաղամբի, բրոկոլի, ծաղկակաղամբի այս կոթերը, շատ եմ սիրում հում ժամանակ։ Ուրեմն սիրելիներս էդ եմ արել, ավելորդ ինչ-որ կա, վերանորոգումից հետո մնացած, նույնիսկ լամինատի կտորներ կար, մի քանի հատ ավել, մտածել էինք, որ կարելի է պահել, հետո մտածեցինք, որ պահել պետք չի։ Տեղ է իզուր զբաղեցնում և բալկոնում մաքրություններ պիտի անենք, այդպես, բավականին բաներ հանեցի, դատարկեցի, նույնիսկ այդպես կոմպլեկտներ կար ավելի և իր այդ գոգաթիակի, դրանք էլ կարճ ասած շատ բաներ եմ ես ընթացքում դեն գցել, շատ, նույնիսկ ձեր մտքով չի անցնի, թե ինչ, հալա էլի ունեմ դեն գցելու և արդեն ինչ-որ նոր բաներ որ կառնենք, այս կողմն ենք հիմա այսօրվա գնաց պահանը դնելու, վաղը տեսնենք մարդ կգա, մեր հետ վերանորոգող տղան շատ լավ տղա է, կգա երևի, եթե ժամանակ ունենա, ուզում էինք վաղը հավաքեինք, Կարենը դե որ ուսը ցավում է, հարմար չի, սխեման բանը Կարենը կասի, ինքը անծանոթ է ձեր բաների, որպես օգնող էլի, լավ կլինի ստացվի, որ գա այդ երիտասարդը, և մեր գործերը արդեն առաջ կընկնեն սիրելիներս, դա էլ կանենք, կդասավորենք այդ պահարանը, արդեն կտեսնեմ ինչ-որ ունենք, դասավորվեց արդյոք այդ ընդհանուր մեծ պահարանի մեջ, թե ոչ, տեսքը դուք արդեն տեսակ տեսանյութում, մնում է հավաքեն և արդեն տան մեջ, երև այս կոթն է պահեն, որ ուտեմ, գցել է բերանս, բայց չեմ ծամում, որպեսի աղմուկ չլինի, ահա, սրանք ես մեկը մեծ է, ոնց որ, կիսեմ ես շատ մեծ չեմ սիրում, նույնն է սա, և հետո որ փոքր տարայի մեջ ես դնում կամ թեկուս բանկայի մեջ, գեղեցիկ է լինում փոքր կտրածները, ահա, եթե մարդիկ կան, որ միայն սիրում են ծաղկակաղամբ, ես ծաղկակաղամբի թթվի պատրաստման տարբերակը ունեմ իմ ալիքում, հղումը կտեղադրեմ, ինչպես նաև այդ տեսանյութը եթե գտնեմ, էլի հղումը կտեղադրեմ, թե ինչպես հարևանս իրենց տուն ինձ չթողեց մտնել, բա այդպիսի բաներ էլ է լինում, մի խոսքով սև ուրբաթը արդեն զգացվում է, պաշտոնապես մյուս ուրբաթ է լինելու, բայց արդեն սկսել են, իհարկե ոչ շատ էժան, այս կրեաբելում էլ այդպես էժանացումներ հատուկ չկար, եթե 500 եվրոյի գնում է Իրանում, ապա քեզ 50 եվրոյի կտրոն էին նվեր տալիս, դե դա չարժեր, իրենց գները շատ մատչելի են, ժողովուրդ ջան, ես էլ ուտեմ էլի, ներող կլնեք, ասում են բախտս բերել է, որ ես բանջարեղեն սիրող եմ էլի, հիմա որ ասում են անպայման այդ կերեք, ես դե միշտ եմ կերեք ու սիրել եմ, չնայած ապահովագրված չեմ եղել հիվանդություններից, դե դա էլ արդեն ստրեսներից ավելի շատ լինում նյարդային համակարգից, բայց դե ոչինչ, էլի լավ է, որ դիմադրում ենք, ահա ժողովուրդ ջան, ես էլ ես, այսպես կտրատելու եմ, դնեմ սառը ջրի մեջ, որպեսզի լավ սպիտակի, չնայած լավ սպիտակ էր, զարմացա, որ վնասված չէր, ի դեպ ժողովուրդ ջան, շատերը ասում են, որ կարփուրը թանկ է, բայց ես ձեզ ասեմ, որ շատ մատչելի բաներ են գնում այդտեղից, և այս ծաղկակաղամբը այսօր այնտեղ շատ էժան էր,
մեկ հատը, հատով էին ծախում, 1 եվրո 29 չէ 30 սենտ էր, սանտիմ մենք ենք ասում ֆրանսիացիներս, շատ են ասում են ինչի չէ սանտ ասում, բայց սանտ չի, ինչպես ասեմ Ժորժ ջան, դուք ինչպես գիտեք, այդպես էլ հասկացեք։ Եվ դա շատ էժան էր, խնձորներ էժան, շատ բաներ անցած անգամ որ մենք գնել էինք, ավելի մատչելի էին, քան մեկ ուրիշ խանութներում։ Մի խոսքով երևի օրվա հետ է, չեմ կարող ասել, եւ գիտեք ինչ այսօր տեսա։ Ես տաք վերմակներ էի գնել, այդ օրը ակցիա էր, 25% զեղչ էր։ Իսկ այսօր 70% զեղչ էր, ճիշտ է, հենց իմ գնացը չէր, բայց տաք վերմակներ, շոու այդ ձևերը իրանք, այսինքն շատ տաք էր։ Եվ պատկերացնեք 16.50 էր։ Ուրեմն եթե դուք էլ չունեք վերմակներ, շտապեք Carrefour եւ այդտեղից ձեռք բերեք շատ մատչելի վերմակներ։ Ամեն ինչը էժանացրած էր, ինձ թվում է էլի կեժանացնեն, մինչ այդ։ Եվ արդեն կգնանք տարբեր խանութներ, այդպես սիրուն կվայելենք տոնական միջավայրը եւ տոնական տրամադրություն կհամակի թե ինձ թե ձեզ էկրանից այդ կողմ։ Այսպես սիրելիներս, առանձնապես երեկոյան պլաններ չունեմ, այս գործերն եմ ուզում ավարտել եւ սրանից հետո պիտի հենց նեխուրը մաքրեմ, նեխուրի այդ կանաչ մասերը պետք է աղցան պատրաստեմ, սխտորով, ձվով էլի եմ պատրաստել, տեսել եք, այդպես շատ համով է լինում, բացի այդ աղցան եմ պատրաստելու, էլի առողջարար աղցան, դդում, գազար, բազուկ եւ խնձոր, հա, եւ խնձոր, անպայման դուք էլ փորձեք, չնայածելի ասել եմ իմ տեսանյութերում, շատ համեղ է ստացվում եւ վիտամիններով հարուստ է լինում, եւ սերմեր պիտի գցեմ, քունջութի սերմեր վրան կգցեմ, մենք մտածում էի, որ միասին պատրաստենք, բայց հետո տեսնում եմ, որ միասին որ պատրաստենք շատ կերկարի տեսանյութը, երևի թե կպատրաստեմ, հետո ձեզ ցույց կտամ։ Հիմա այս ծաղկական համբը մշակեմ, սա շատ կարևոր է, սա ձեզ է տանում եւ այդպես։ Հիմա ձեզ մի կարևոր ինֆորմացիա եմ ուզում տալ, հատկապես Ֆրանսիայում ապրողներ, եթե դուք Ֆրանս խավայում գրանցված եք, նախկինի պոլիամպլոյայի մասին է խոսքը, ապա ուշադիր եղեք, նոր օրենք են ուզում հանել, որն է, եթե դուք գրանցված եք եւ ստանում եք նպաստ շոմաժ, ուրեմն այսուհետ ինտերնետով դուք նշումներ եք անում, չէ, անընդհատ գրանցվում ենք ամեն ամիս, լրացնում ենք այդ հայտը, ուրեմն այդ հայտը այլևս, եթե դուք Ֆրանսիայից դուրս եք եւ լրացնում եք ինտերնետով, նրանք դա արդեն կարողանում են տեսնել, որ դուք երկրում չեք, բայց գումար եք ստանում։ Այդ գումարները կկրճատեն եւ բացի այդ, եթե դուք նպաստ ստացող եք եւ անընդհատ ճամփորդում եք, դա էլ է վերահսկվելու։ Պատկերացնում եք, այսինքն շռայլություններ ձեզ թույլ չեք տալու։ 2026 թվականից նման օրենք է դուրս գալու, որ դուք չկարողանաք այդքան ակտիվ լինել։ Բացի այդ, սա հատուկ զգուշացում է այն հայերին, ովքեր սովորություն ունեն իրենց շքեղ կյանքը ցուցադրել համացանցերում։ Նման մարդիկ կարող են էլի վերահսկվել, հատկապես երբ որ արդեն թուղթ եք ստանալու։ Ուրեմն ուշադիր եղեք, ձեր այդ շքեղ քեֆերը հայերին հատուկ, ձեր հագուստները, որ թանկ գնում եք դրանք, բոլորը վերահսկվելու են։ Բնականաբար դուք գիտեք, որ Ֆրանսիան ինքը ճոխություններ չսիրող երկիր է եւ ամեն ինչը սահմանափակ է, այսինքն ցուցադրական չէ, սա եւս մեկ անգամ շեշտում է այն մասին, որ եթե անգամ դու ունես դա, բայց ցուցադրում ես, չէ՞ ունես,
ցուցադրում ես, դա վատ է, դա ընդհանուր է վատ, կոդը դրես, կոդը պետք է պահպանվի, բայց խոսքը գնում է այն մարդկանց մասին, ովքեր շոմաժ են ստանում ու ճոխ ապրում են, իրենց կյանքը գցում են ինտերնետ եւ այդ ճոխությունները ցույց են տալիս։ Ուրեմն ուշադիր կլինեք, որ կարող եք զրկվել այդ օգնություններից, եթե դու նպաստառու ես, ապա ինչպես է որ դու այդպես լավ ես ապրում, հարց է ծագում, եւ այսպես արդեն հետքերով կարող են մարդիկ գալ։ Այնպես որ մի քիչ ժուշկալ եղեք սիրելիներս, պարտադիր չէ որ ձեր ամեն ինչը ցուցադրում եք, հատկապես քեֆերը, չգիտես ինչերը, էլի, այդ պահը վերացրեք, որից հետո արդեն հանգիստ կապրեք, գործ չեք ունենա, այդ կարգ պահպանողների հետ, Ֆրանս Թավայի եւ ընդհանուր տարբեր կազմակերպությունների հետ։ Ինչպես նաեւ ճամփորդելը, դա է արդեն ֆիքսում, որ երկրից դուրս ու ներս եք անում քանի անգամ տարին։ Դա խոսքը գնում է այն մարդկանց մասին, ովքեր ստանում են օգնություններ, դա կլինի հիվանդության, թե ենթադրենք կլինի պարզապես աշխատանքը կորցրած կամ ընտանիքում, թեկուզ քավից են գումար ստանում, նման մարդկանց մասին է խոսքը, այսինքն ովքեր պետությունից արդեն պարզ օգնություն են ստանում, ուրեմն պիտի իրենց պահեն նման ձևով։ Սա էլ է կարևոր ինֆորմացիան, որ դուք կարող եք ունենալ սխալներ թույլ չտալու համար։ Հիմա ուրեմն համարյա թե ես վերջացնում եմ, այս երկու թասի մեջ եմ տեղավորելու, այստեղ լրիվ լցրեցի, որ չխանգարի, որից հետո էլ արդեն դնեմ լվացարանի մեջ, սառը ջուր լցնեմ եւ այսպես կպահեմ մի քանի ժամ, որից հետո էլ արդեն թթու կհավաքեմ համապատասխան ամանի մեջ։ Մենք թթվասեր չենք, ձեզ միշտ ասել եմ, բայց չգիտես ինչի սիրում եմ այս թթու դնելու պրոցեսը, լավ եմ զգում էլի, որ թթվի սեզոնը գալիս է, ես թթու եմ ունենում։ Հիմա սրանից հետո պետք է կաղամբի չորաթթու դնեմ, կաղամբ եւ գազար, այդ իմ դրա չորաթթվի տարբերակը արտակարգ է, հեշտ է եւ իրական կվաշենա, որ ասում են ռուսները, կվաշեննայա կապուստա է, որը որ տեղով անտիբիոտիկ է եւ շատ առողջարար է։ Դա պարտադիր դրեք, քանի որ ամեն ինչին լավ է։ Կաղամբը ընդհանուր ինքը լավ է, խոլեստերինի համար էլ է շատ լավ։ Եթե խոլեստերին ունեք, կաղամբ շատ կերեք։ Այսքան բան սիրելիներս, ստացել է որ օմեգա 3-ը ցույց տամ, բայց քանի որ այսօր գնացինք մենք խանութներ ու եկան գործ սկսեցի անել, դեղատուն չեմ մտել։ Վաղն էլ դե կիրակ է, փակ է բնականաբար, բայց այսօր ես ձեզ կներկայացնեմ նշի յուղը, որը շատ կարևոր յուղ է, հատկապես կոսմետոլոգիայի մեջ։ Այն մարդիկ, ովքեր թեկուզ շատ թանկ կրեմների գումար չունեն, չնայած եթե անգամ էլ ունեն, ապա այս յուղը շատ ավելի լավ է ազդում, քան կրեմները, որովհետև գաղտնիք չէ, որ մեր թվարկությունից նույնիսկ առաջ յուղերի օգտագործումը տարածված է եղել։ Հենց միայն այն, որ մենք ֆիլմերից, գրքերից ծանոթ ենք Կլեոպատրայի հետ, հատուկ իր անունն եմ շեշտում, որ շատերը լսած կլինեն կամ տեղյակ կլինեն, որ նրանք էլ տարբեր յուղերով էին ուծում։ Յուղերի այդ հոտը նախ, եթե հոտավետ յուղեր են եղել, շատ դրական ներգործություն է ունեցել մարդու նյարդային համակարգի վրա, հանգստացրել է բուժական նաև ազդեցություններ, չէ որ հիմա դուք հաստատ կփաստեք իմ ասածը, օծանելիքի հոտեր կան, որ անկախ նրանից դա լավն է, թե վատը, մեզ համար շատ սուր է եւ մենք վատանում ենք, գլխացավ ենք ունենում, ալերգիա ենք ունենում, դա նշանակում է, որ այդ բույրը մեր նյարդային համակարգի վրա շատ վատ է անդրադառնում։ Իսկ թեկուզ հայտնի բույր չլինի, սովորական կարող է նա ավելի դրական ազդեցություն ունենա, նման բաներ գոյություն ունեն
եւ այդ հոտերի բուժումը դա արդեն հատուկ ինչ-որ գիտություն է, հոտով բուժումը, նյարդային համակարգը հանգստացնելը։ Այնպես որ յուղերի մասին կարելի է անդադար խոսել նրանց օգտակարության մասին։ Կոնկրետ նուշի յուղը շատ կարևոր է հատկապես դեմքի համար։ Մարմնին էլ ենք կսում եւ դեմքին է շատ կարևոր, անգամ այնքան նուրբ է, որ կարելի է աչքերի տակն էլ կսել։ Ացի բերեցի, մոռացել էի, որ չէի բերել։ Ահա, նուշի այդ յուղը մոտիկից էլ ցույց կտամ։ Ես էլ եմ սկսել օգտագործել, հատկապես մուգ գույն, երբ որ լինում է աչքերի տակը, սա շատ լավ օգնում է։ Նուշը շատ հենց ինքը այդ պտուղը շատ կարևոր է, վիտամիններով հարուստ է օրգանիզմի համար, կարող եք էլի շատ ուտել, օգտագործել, եւ զարմանալին նա է, որ մինչ այդ ես գիտեի, որ նուշը կալորիապես շատ է եւ կարող է գիրացնել։ Բանից պարզվում է, որ չի գիրացնում նուշը, դե բնականաբար եթե նուշ ուտում ենք, որը շատ կարևոր է, շատ կարևոր էլեմենտ է, անտիօքսիդանտ է, շատ լավ է առողջության համար, կարելի է օգտագործել նաեւ նրա յուղը։ Յուղը աչքերի տակ թույլատրվում է քսել, ժողովուրդ ջան, ինքը այսպես սեղմելով է։ Հիմա ես քսեմ ու անցնեմ գործի։ Ահա, այսպես նուրբ շարժումներով աչքերի տակը քսում ենք եւ տարածում ենք դեմքի վրա։ Լաքանները, մուգ գույնի պիգմենտները երկարաժամկետ օգտագործելուց հետո վերանում են, կարող եք քսել։ Ինքը վերացում է նաեւ կնճիռները, միմիկական կնճիռների մասին է խոսքը։ Խոր կնճիռները բնականաբար կարող է այդպես չօգնել, բայց խոր կնճիռների համար էլ էլի դրական ինքը ազդեցություն կունենա։ Այնպես որ կարող եք քսել նաեւ ձեռքերին, այս հենց այս յուղը նաեւ ձեռքերին ենք քսում։ Կարճ ասած, յուղերով ենք սկսում, սրանից հետո մեզ հետևել եւ նայել։ Շատ մոտիկ չեմ քսում, որ աչքերից մեջ լսվի, եւ այսպես կարելի նաեւ խփել։ Իմիջիայլոց սա էլ է խփելը գիտություն, ասում են, չգիտեմ որտեղից է դուրս եկել, երևի չինացիներից կամ Թայլանդի, չգիտեմ, որ այդպես խփելը, օրգանիզմ թեկուզ թևերին խփելը չէ, ես վարժություն էի ձեզ ներկայացնում երիկամների, այնտեղ էլ չէ խփելով հարվածներով, ուրեմն շատ առողջարար է, պատկերացնում եք, շատ առողջարար է, կարող եք դուք այդպես խփել, արյան շրջանառությունն է ակտիվանում։ Կարճ ասած, սիրելիներս, հələ տեսեք ինչ է ստացվում, որտեղից ուր հասանք։ Մեկը մյուսին չի խանգարում, ուրեմն սա իմ երեկոյան պրոցեդուրան է, որ արդեն քանի օր ես անում եմ։ Հիմա ձեր հետ անեմ եւ արդեն կարելի է թողնել այսպես, ինքը ներծծվում է։ Ներծծվում է, լավ այդ հատկությունն ունի։ Եվ իմիջիայլոց ես որ ապարատ եմ, չէ, դնում ենք հավատ, այդ ապարատը այս հենց այս ձևով է դիմակը լինում, այս հատվածով, ու այստեղս առավոտյան որ վեր եմ կենում, տեսնում եմ, որ լավ գծով սեղմել է, գալիս այսպես ու սեղմում է աչքերիս այս հատվածը, որը շատ վատ է, բայց ինչ անեմ, կխեղդվեմ, թող մի քիչ թերություն լինի դեմքիս, բայց կարևորը գիշերը չխեղդում։ Ահա, ժողովուրդ ջան, պատրաստ է։ Ցանկալի է երեկոյան, չգիտեմ, ես երեկոյան եմ քսում եւ նույնպես կարելի է ձեռքերին քսել։ Ինքը շուտ կներծծվի եւ մի քիչ հետո ես իմ ձեռքերը կլվանամ, որից հետո էլ արդեն այս գործողությունները կանեմ, չնայած արդեն նայեք, գրեթե ինքը ներծծվեց, շատ քիչ մնաց, հատկապես եթե չոր է լինում, այդ ժամանակ շատ արագ է ներծծվում։ Դե ինչ ասեմ սիրելիներս, այս պահի համար այսքանը, տեսեք ինչքան լավ է, չէ՞ որ խոհանոցը հարմար է։ Իսի բան էր։ Հիմա ես սառը ջրի մեջ լցնեմ, ավելի ճիշտ սառը ջուրը լցնեմ այս թասերի մեջ, թողնեմ մնա, անցնեմ այստեղ հավաքելուն եւ արդեն հետո կմիանամ ձեզ։ Այս պահի համար այսքանը, լավ եղեք, ժողովուրդ ջան, առողջ եղեք։
Մնացեք ինձ հետ, հանդիպման վայրը երբեք չենք մոռանում Ֆրանս Վիտ այսա վլոգ ալիքում ճիշտ ժամին և մշտապես հանդիպում ինձ հետ առայժմ Ահա և մեր խոհանոցի պահարանը տեսեք ինչքան գեղեցիկ է և որն ենք գնել Մնում է մաքրեմ և տեղավորեմ իրերը կհանդիպենք հաջորդ տեսանյութում